Լրեցնես չնայես է, այն այլված ավտո ներկրողի հայացքով։ Հը՞ն։ Ես կեզ ասում չի ես մտել։ Իմա ասել այլ։ Շողովորդին մտարողա։ Դերեկը շողովորդին մտարողա։ Նիմ չեն ու հայացքը։ Առաջին հայացք առաջին լավ ունանում, երկրորդ հարցը դու ես։ Առաջին հայացքը ասի, գիտեմ ինչու արել այդ բանը։ Հիմա հայացքը ինչ մնա, ես լավ եմ անում, հա։ Միանգամից մյուսները դա դի ու կասեն։ Բարբար։ Ու դու կապչուն ես հայրիներու հետ, դու կապչուն ես ժողորդ։